Հիմա մեր օրվա խնդիրն է յուրաքանչյուրի ուղեղը մտնի, որ այս մարդու մնալը պղծում է մեր ազգային անկախությունը։ Վերջ։ Եվ ինքը հրաժարվում է Հայաստանի անկախությունից, երրորդ հանրապետությանը, կարակ, եթե սա մնաց, մի հատ վենոկ դնեք ու պրծնեք։ Կարող է ձևական առումով կոչվի Հայաստանի Հանրապետություն, բայց ինքը իր բովանդակության կոչվելու է, չգիտեմ, Էրմենիստան կամ թուրքական վիլայեթ։ Իմ ստեղ գալու նպատակն է սա է, որ ժողովրդին փորձել բացատրել։ Ես հազար անգամ ասեմ, ես ոչ բանն եմ, չգիտեմ, Բուդյոնինն է, ոչ էլ Չապաևն է, որ զենքը ձեռը, իմ զենքը իմ խոսքն է, իմ միտքն է, ասում եմ, յուրաքանչյուր մարդուց է կախված։ Բերեք մեղավորներ չփնտրենք, մեղավոր եք ման գալիս, ակցեք իմ ջեբը, ասեք դու ես մեղավոր, բայց քայլ արեք, հարց լուծեք, ոչ թե խելոք գնացեք սրանք ձայն տվեք։ Ես միշտ զարմացել եմ, սրանք ինչին են ձայն տալի։ Ինչին էլ ինչ պետք է անի այս մարդը։ Ինչին են ձայն տալի։